Միա որված ազգերի կազմակերպությունը միջազգային հանրությանը հորդորում է խոսել Տալիբանի հետ։ Մակի դիրքորոշումը հստակ է, պետք է շփվել։ Գուտերեշը հորդորել է անդամ երկրներին մեխանիզմներ գտնել Աֆղանստանում տնտեսական կոլապսից խուսափելու համար։ Անհնար է հումանիտար օգնություն տրամադրել Աֆղանստանի ժողովրդին առանց շփվելու երկրի դեֆակտո իշխանության հետ, հատկապես այն հարցերի շուրջ, որոնք անհանգստացնում են միջազգային հանրությանը. Ահաբեկչություն, մարդու իրավունքներ, թմրանյութեր։ Գուտերեշը ողջունել է աֆղանստանցի կանանց ընդվզումները, որոնք պահանջում էին տալիբների ձևավորած նոր կառավարությունը ներառել նաև կանանց։ Աֆղանստանում այսօր վառ կետերից մեկը կրթված կին առաջնորդների ու գործարարների նոր սերունդն է։ Աֆղանստանցի կանայք վստահ են, որ դեռ հույս կա ու ամեն ինչ կորած չէ։ Սա կարևոր կետ է երկրի ապագայի համար։ ՄԱԿ-ը պատրաստվում է Աֆղանստանին օգնելու համար $606 միլիոն տրամադրել։ Կազմակերպության տվյալով հակամարտության պատճառով ավելի քան 600 000 մարդ է տեղահանվել, որոնց մեծ մասը երեխաներ են։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։